Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Վարչությանը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի Մետրոպոլիտեն ընկերությանը հսկողական 29-ը զեկուցել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախատեսված գումարի շրջանակներում Մետրոպոլիտենի օդափոխության համակարգի ձեռքբերման ուղղությամբ իրականացված աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Սարգսյան, նշեմ, որ ձեռք պայման փոխվեց բնութագրի մեջ, այդիսկ պատճառով ժամկետի երկարացում ունեցանք, բացումը կլինի ապրիլի 8-ին։ Պարոն Ավետիսյան, նկատողություն ստացավ այն անձը, որ բանա, տեղ բնութագիրը սխալ է գրել։ Այո, ձեր հանձնարարականի համաձայն ստացել։ Չէ, իմ հանձնարարականով չի պետք լինի, պարոն Ավետիսյան, ձեր հանձնարարականով պետք լինի։ Ստացել է։ Ինչ է նշանակում, դնում ենք մի միլիարդ դրամի բան, գնումներ, հա, ու ասենք տեղ պայման, որ ամբողջ օրը զբաղվում են դրանով, տեղ պայմաններում սխալ է։ Հիմա նշանակում է 40 օր եւս պետք է երկարի։ Այդ խոսում է նրա մասին, որ մենք վատ ենք աշխատում։ Այդ դրա մասին ամենակ խոսում, կամ չունենք համապատասխան կադրեր, չունենք, ուրեմն ուղարկեք տուն այդ կադրերին։ Ասենք ոչ քաղաքապետարան, ոչ քաղաքապետանի ենթակայության տակ կազմակերպությունները սոցիալական բան չեն անում, էլի, մեզ պետք են աշխատող մարդիկ, որ աշխատեն։ Իրենք պատկերացնում են, որ ինչ-որ մի բանի տակ ստորագրում են, մի միլիարդ դրամը ինչ է, պատկերացնում են։ Պարտավոր են պատկերացնել։ Դե հա, ու պարոն Ավետիսյան, մի ասեք, որ իմ հանձնարարականը, էլի։ Այդ ձեր հանձնարարականը պետք է լիներ։ Հասնենք առաջ։ Տրանսպորտի բաժնը։ Երբ կսրա բացումը երբ կլինի։ Վերջնա ժամկետը երբ է։ Ապրիլի 8-ին։ Ապրիլի 8-ին։ Այո։ Շատ բարի, ապրիլի 8-ից մեկ շաբաթ գումարենք զեկուցի ընթացքի վերաբերյալ։ Տրանսպորտի վարչությանը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի Մետրոպոլիտեն ընկերությանը հսկողական 102 Մետրոպոլիտենի վճարային նոր համակարգի գործարկման նպատակով մրցույթ հայտարարելու համար բանակցել համապատասխան մասնագետի հետ եւ արդյունքների մասին զեկուցել։ Ընթացքի մեջ է, պարոն Սարգսյան։ Դե սա ընթացքի մեջ է, Ժորժ ջան, տենց գալիս են, մենք իրար հետ հանդիպել ենք 2-7 օր, այս հարցը նույնպես քննարկել ենք, ես նույնպես ասել եմ, ինչ տրամաբանությամբ այս հարցը առաջ գնանք, պարոն Ավետիսյան։ Ընթացքի ինչ է, 3-7 ոչ աշխատանքային ա եղել, 2-7 եղել է, 2-7, 4-7, 5-7, 4 օր, ինչ է, ինչ են կարևոր ընթացքի մեջ ախ։ Ու այդ բոլորին է, Ժորժ ջան, ընթացքի մեջ ինչ ա նշանակում, ընթացքի մեջ է։ Ինչ են կարել, բանակցել, պետք է այդ մարդուն կանչենք, նստացնենք, խոսենք, ասենք, սենց է, սենց է, կամ հայա, հայա, չէ, չէ։ Այդ տրամաբանության շրջանակում պետք է գնանք, ասենք, ընթացքի մեջ որն է։ Ու այդ բոլորին ա վերաբերում, Ժորժ ջան, այդ պրոցեսը, որ գնացինք, խոսացինք, բարձացանք, իջանք, հեռախոսը զանգին, այդ պրոցեսները պետք չի նկարագրել, արդյունքն ա պետք։ Անընդհատ մենք պրոցեսից ենք խոսում, պրոցեսից, բայց արդյունքներից չենք խոսում։ Երբ կունենանք այոյա, թե չէ, պարոն Ավետիսյան, ես չեմ ասում, որ կարա այո բանը լինի, համաձայնվի, չհամաձայնվի, կարա եթե չի համաձայնվում, դա էլ է պատասխան, ասեն չի համաձայնվում։ Հաջորդ գործակալքի հարականին այդ մարդու հետ խոսացեք, 5 օր ժամանակ ունեք։ Տրանսպորտի վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը հսկողական 135 զեկուցել լուսացույցերի կառավարման ծրագրային ապահովման, հանձնման, ընդունման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, այս ծրագիրը, որը որ կար, սթրիթ տրաֆիկ ծրագիրը, արդեն ներբեռնված է մեր համակարգչի մեջ։ Չէ, ներբեռնված ի՞նչ է, դոստը պատված։ Այո։ Դոստը պետք չի, պարոն Սարգսյան։ Ինձ պետք է, որ այդ ծրագիրը լինի քաղաքապետարանում, ակտով հանձնում ընդունում ենք արել։ Երրորդ ամիսն էլ էս է սրա մասին ենք խոսում։ Եթե չեն անում, պարոն Սարգսյան, նորից եմ ասում, ասեք, չի անում այդ կազմակերպությունը։ Չէ, պարոն Սարգսյան, կամ չեն տրամադրել ոստիկանությունը, չգիտեմ ինչ չեն արել։ Տեսեք, ստեղ իրանց ոստիկանության, այսինքն նախկին լուսանշան պուակի և լոկատոր ընկերության պայմանագրի վերանայում անհրաժեշտությունը առաջացել, ինչով պայմանավորված ներողություն, լոկատորը պնդում է, որ լուսանշանը իրեն պատվիրել է միայն զուտ այդ միջամտություն տալու ծրագիրը, իսկ այն ինչը, որ նստած է սերվերին, դա իրանք են արել, իրանցնա, դրա հետևանքով չեն կարող ներբեռնել մեր սերվերի վրա։ Հիմա այս շաբաթվա ընթացքում պայմանագիրը երկուստեք ուսումնասիրենք, կհասնենք։ Մենք գրություն ունեինք, ճիշտ է։
Մենք գրություն ունենք, որ դա համարվում է ոստիկանության սեփականությունը, ճիշտ է, ու հիմա հանձնման ընդունման ակտի շրջանակներում այդ պետք է փոխանցվի Երևան համայնքին, ճիշտ է, այդ գրությունը ունենք, ճիշտ է, նույնիսկ դա դեկտեմբերին, թե նոյեմբերին եմ ձեզ ասել, գրենք, այդ գրության պատասխանում ենք, այսինքն ձեր ասածով հիմա ստացվում է, որ չի համապատասխանում իրականությանը։ Չէ, ինքը բաղկացած է, իրանք… ասում են բաղկացած է երկու մասից ծրագիրը, մեկը որ համակարգչով միջամտություններն է իրականացվում, մյուսը որ կապը հաստատում է համակարգչի։ Այդ սա հասկանում եմ, հասկացա, չէ, ինձ պետք է որ այդ ծրագիրը լինի մեր սերվերի վրա, եթե այդ էլ ասում եմ ինձ ինչի է պետք, դա մեր կա գրություն, գրությունով ասում է որ մերն է, հիմա եթե եկել է Երևան համայնքի, ուրեմն պետք է հանձնման ընդունում անենք, այդ պետք է գա համայնքին էլի, եթե չի գալու, ուրեմն ես կմտածեմ արդեն ուրիշին ոնց սպանանեմ էլի, այդ շանտաժի լեզվով չի լինի խոսել էլի, այտենց հետևներից ընգնելով լինի, կհետևներից կընգնեմ էլի, ու իրեն գիտեն ես ինչ եմ ասում, այս հանձնարականը մեջ շապատով երկարաձգ